Հարգելի հայրենակիցներ ես Արցախի հանրապետության տվյալների հավաքման համակարգում աշխատանքի եմ անցել 2007 թվականից գլխավոր տվյալխաշի պաշտոնը ստանձնել եմ 44 օրյա պատերազմից հետո 2021 թվականի փետրվարի 12-ին այդ օրվանից տվյալխաշությունը եւ Արցախի ողջ իրավապահ համակարգը անցել է փորձությունների ու դժվարությունների հաղթահարման սարսափելի ճանապարհ, որը Երևածող մասը չափազանց փոքր է թեև դե ընդհանուր առմամբ անցել է 2 տարի, բայց Այդ տարիների մենք բնական ու կանխատեսելի խնդիրներից զատ բախվում էինք նաև այնպիսի երևույթների, ինչպիսիք էին կոവിഡ്ը, Արցախի շրջափակումը, դրանից բխող համանափակումներով ու խոչընդոտներով։ Իհարկե, այդ ամենը եականորեն ազդում էր իրապա համակարտի աշխատանքի արդյունավետության վրա, դանդաղեցնում այս կամային գործի քննության ընթացքը, մարդկանց քննությանը ներգրավելու հնարավորությունը ցնում այլ խնդիրներ։ 44-օրյա պատերազմից հետո Արցախում անհրաժեշտ է լ ամարապնդել իրավակարգը, հասարակական կյանքուն վերականգնել խաղաղությունը, բարձրացնել հասարակական անվտանգության անկած ու շատ խոցելի մակարդակը։ Պատերազմից ընդհանրը մի քանի ամիս անց Արցախում ճանապարհային ոստիկանը իրականացնում է իր ծառայությունը, քնիչը հարցաքննությանը հրավիրում քաղաքացիներին, դատախազը դատարանում մեծադրանք պաշտպանո Պարկոպատիվ մեր օրինապաշտային բոլոր քաղաքացիներին, ովքեր աղետալի պատերազմից հետո մի կողմ դնելով անցալուն թույլ տրված մեր բոլոր սխալներն ու ողսագործությունները, ամենատարբեր զգացմունքներն ու զայրույթը ողնելով սեղմած աթամների առանց տատանվելու փาทաթվեցին մեր պետությանը եւ ամուր գրկելով պետականության սյուները երկիրը պահեցին ոթքերի վրա։ Ես uzում եմ կրկին անգամ իմ երախտիքը հայտնել արցախցիներին, առանց ծեր հայրենասիրության, ողջամտության ու խոհեմության մեզ ոչինչ չեր հաջողվի։ Ու հաու որ դատախազի պաշտոնը ստանձնելուց հետո նախքան դատախազական աշխատանքին անցնելը անհրաժեշտ էր լուծել մի շարք խնդիրներ։ Պետք էր համակարգում կատարել կադրային վերադասավորումներ, լուծารել դատախազական ստորաբաժանումներ, կատարել կառուցվածքային փոփոխություններ։ Սրանք բավականին ծավալտ գործընթացներ են, որոնք գրեթե անհնար էր անել 44-օրյա պատերազմից հետո։ Բայց մենք առանց վարքян կործնելու գիտակցելով պետականության շահն ու կարևորությունը զգալով մեր պատասխանատվության աստիճանը Արանց որևէ խոչնդոթի արչեվ կանգնելու անցանք այդ զգացմունքային ու ցավոտ ճանապարով։ Հանրաշիշտները ոչ մի են տվյալ հաշվությունից, այլև իրավապահ համակարգի մյուս մարմիններից անել աշխատանքային կաշկանդվածությունը։ Պետք է արագ բոլորին մեծ ցերմանել սեփական դերի կարևորությունը, չեզոքացնել ինձանից ոչինչ գախված չէ, արատավոր ու խայտարակ թեզը։ Դատախազը պետք է լիարժիգորեն դիտակցեր, որ պետականապահպանության ու իրավակարգի ամրապնդման ապահովումը բացառապես իր առաքելությունն է։ Պետական ողջ համակարգը պետք է զգա դատախազի ու դատախազության ներկայությունը ցանկացած որոշման կայացման կամ գործողության կատարման ժամանակ եւ դիտեցի, որ հանցավոր արարք կատարելու դեպքում պարտադիր արժանանալու է դատախազական արձագանքի։ Դատախազական համակարգին հավաստիացրել են, որ հավատարիմ ե մնալու ազգային ժողովում տրված երդմանը սկզբունքորեն, համառորեն եւ առանց տատանվելու պաշտպանելու են բացառապես պետական շահը։ Հաջորդ կարևորագույն խնդիրը համրության աջակցությունը ստանալն ու վստահություն արժանանալն դեր։ Սա ամենաբարձր ներ եւ միաժամանակ այն առանցքային բաղադրիչը առանց որի անհնար է հաջողության հասնել։ Թե որքանով է այն մեզ հաջողվել չափել չեմ կարող, բայց որ դրա համար ջանք ու երբ չենք խնայել, դրանում համոզված են։ Խղճից առաջ խաղաց։ Առաջին իսկ օրվանից եղել է մեր թեղահանված քաղաքացիների կողքին, ընթունել եմ դատախազություն ներկայացած յուրաքանչյուրին նույնիսկ շաբաթ եւ գիրակի օրերին։ Որովե մեկի խնդրին անկախ նրանից՝ դա վերաբերում էր իմ իրավասություններին, թե ոչ, ան հաղորդ չեմ մնացել ու անարձագանք չեմ ཐողել։ Չեմ ցանկանում զգացել ենք մեր բազմաթիվ քաղաքացիների համակրանքը դատախազության հանդեպ եւ հպարտացել դրանով։ Տեսել ենք ոմանց դժգոհությունը եւ դրա հիման վրա վերակազմակերպել ու ինքնակեննադատապար փոխվել ենք։ Տեսել ենք, թե ինչպես են մեր դատախազները ուրախանում սեփական աշխատանքի արդյունքներով ու դատարանوں մեгаդրանք պաշտանելis արժանանում դատավարության մասնակիցների դժողուների ու նրանց հարազատների ցավահարությունուն ու երախտիքին։ Այս ամենը թեև ուրախալի էր, բայց բավարար չէր։ Եմ ինքն է վերջին օրը ես շարունակաբար աշխատել եմ հանրության բացսական վերաբերմունքը դատախազության դեմ փոխելու եւ հանցավորության կոռուպցիայի դեմ պայքարում նրանց լիարժե աջակցությունը աժ, ստանալու համար։ Ասել եմ բազմաթիվ անգամ, կրկնում եմ նաեւ հիմա, առանց հանրային ու պետական իշխանության լիակատար աջակցության հանցավորության դեմ արդյունավետ պայքարն ողակի անհնարին է։ Հանсаուր արարքը պետք է անընդունելի ճարիք լինի բոլորի համար եւ ոչ միայն իրապահ մարմինների։ Ներկայացած ըս խնդիրները քայլ առ քայլ լուծելով ու դատախազական աշխատանքի համար անարժեշտ միջավայրը ձևավորելով մենք մտել ենք դատախազական աշխատանքի բავականին ցանր շրջան, մեր պատմության ամենաբարձր աշխատանքային աշխատանքային ցանրաբերմնացությամբ եւ ամենաարդար կապայմաններում։ Երբ թվում էր թե ամեն ինչ մտնում է աշխատանքային որոշակի կայուն փուլ, Տերին ունենում երาดարձություններ, որոնք ամբողջապես փոխում էին առաջնահերթությունները, առաջ բերում նոր խնդիրներ ու հարցեր։ Ներքին աշխատանքից զատ բավականին մեծեր նաև արտաքին հարտակերում համագործակցության անհրաժեշտությունն ու փող գործակցությունը։ Մենք ներգրավվել ու անմիջական մասնակցություն ունեն էին Արցախի ու Արցախցիների շահերի պաշտպանություն հետապնդող միջազգային իրավական հարտակերում հայստանյան մեր գործունկերների կողմից իրականացող աշխատանքներին։ Բաբականին արժանավետ համագործակցություն են կապահովել Եղիշեք Իրակոսյանի, Արտակ Զեյնալյանի, Սիրանուշ Սահակյանի, Մարթու Իրաունքների աշխամներ Արման Թաթոյանի, Քրիստինե Գրիգորյանի հետ։ Բաբականին լուրջ մակարդակի են հասցրել Հայաստանի Հանրապետության Դատախազության այդ մեր համագործակցությունը եւ այսօր այն արդեն իր պտուղներն է տալիս։ Տարբեր կազմս աշխատանքները, որևէ կերպ չէին համarrayնացում, շատերը նույնիսկ չէին հասկանում դրա կարևորությունը, ու մենք դիտակցում էինք, որ հասարակությանը առավելապես հետաքրքում է մեր ներքին ցանկում ձևն ունեցող իրադարձությունները եւ սոցիալական-արտահարության վերականգնման ու օրենքի արժեւ բոլորի հավասարության ապահովման ուղությամբ դատախազության կողմից իրականացող աշխատանքները։ Պատերազմելու մեր ճակատը բավականին մեծ էր։ 44 օրյա պատերազմի օրերին կատարված բազմաթիվ հանցավոր արարքներ, պատերազմի հետևանքով ձևավորված նպաստավոր պայմաններ ու հանցավորության թվի կանխատեսելի ու անկանխատեսելի աճ, նախկինում կատարված հանցագործություններ, կոռուպցիոն երևույթներ, պատերազմից հետո պետական համակարգում կատարված հանցավոր արարքներ, Ադրբեջանի կողմից Արցախցիների նկատմամբ բարերաբար իրականացող հանցավոր սադրանքներ, ֆիզիկական ու հոգեբանական ահաբեկչության դրսևորումներ։ Եթե մինչև 2020 թվականը տարվա ընթացքում իրավապահ մարմինների կողմից քննվում էր մինչև 450 քրեական գործ, ապա դրանից հետո մենք ունեցանք ամիս, որի ընթացքում հարուցված քրեական գործերի քանակը ģերազանցում էր 300-ը։ Չնայած աշխատանքի ծավալին ու վերահիշալ վիճակագրությունը իրավապահ համակարգի համարձակորեն ստանդնդ այդ այդ առաքելությունը եւ մեր կադրային տեխնիկական, ֆինանսական ու այլ հնարավորությունների թույլատրած ճափով անցավ աշխատանքի։ Ես միշտ ազատ եմ եղել ինձ ունեցած խնդիրների բաց ու հրաապարակային քննարկման հարցում եւ հիմա նույնպես անկեղծորեն ուզում եմ հայտարարել որ ի սկզբանե զգում եի իրապախների կաշկանդվածությունը այս կամային կոռուպցիոն առարխի առնչությամբ քրական գործ հարուցելիս նախին կամ ներկա բարձրաստիճան պաշտոնատար անձանց հարցակննության հravirելիս որպես մեգադրյալ ներգրավելիս անընդհատ զգացում էր թիկունքից հալած ստանալու մենակ մնալու մտավախությունը եւ այդ կասկածներ ու մտահոգությունները փարատելու հարցում անգնահատելի նշանակություն ուներ տվյալների հայտարարության որպես իրաոփա համակարգի առաջնորդի դերն ու դերակատարությունը որպես մեծագույն ձերբերուն պիտի ասեմ որ իրաոփա համակարգը այլևս ཐոթապել է այդ կաշկանդվածությունն ու կասկածամտությունը Մոստիկանության ազգային անվտանգության ծառայության քննչական կոմիտեի ու դատախազության միջև ձև ձևավորվել է նախադեպը ճանաչող ներդաշնակ փողկորցակցություն, որն ապահովվել է նախ այդ համակարգերի ղեկավարների կողմից եւ այդուհետ ամրացվել աշխատողների միջև փող վստահելի հարաբերություններով։ Սա մեր աշխատանքի հետագա արդյունավետության կարևորագույն նախադրյալներից է։ Ինչ է արվել վերջին 2 տարում եւ ինչ աշխատանքներ են կատարվել։ Թեև դե են աշխատել են հնարավորինս բաց ու թափանցիկ, այդուհանդերձ վերջին երկու տարին կատարված աշխատանքի մեծ մասը նախաքննական գախնիկի հարաբերակման անթույլատրելիության եւ իրականացող օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունավետության ապահովման պատճառով չեն բարձրացանվել ու չեն հանրայնացվել։ Շատերի մոտ տպավորություն կա, որ դա թաքացությունը տեղյակ է կամ պետք է տեղյակ լինի բոլոր հանցագործությունների մասին, սակայն իրականում դա այդպես չէ։ Կանզի դատախազությունը օպերատիվ հետախուզական գործունեության իրականացող մարմին չէ, եւ այս կամ այն դեպքի կապակցությամբ կարող է քրեական վարույթ նախաձեռնել օրենքով նախատեսված առետների արգայության դեպքում։ Այդուհանդերձ մեր նախաձեռնությամբ եւ ոստիկանության ու ազգային անվտանգության ծառայության ջանքերի մեկտեղամբ կատարվել է ահռելի աշխատանք քրեական գործերին հարուցվել սոցիալական ապահովության, առողջապահության, քաղաքชինության, տարածքային կառավարման, կրթության ոլորտերում կատարված հանցավոր արարքների կապակցությամբ։ Պատերազմից հետո իրականացված սոցիալական աջակցության ծրագրերի առնչությամբ Դատախազության պետական շահերի պաշտպանության բաժնի կոմիտեի իրականացված ստուգումների ու հարուցված քրեական վարույթների շրջանակում ձեռնարկված միջոցառումների արդյունքում միայն կանխված պետական վնասը կազմում է մի քանի միլիարդ դրամ։ Մենք իհայտ ենք ելել սոցիալական աջակցության ծրագրերով մի քանի 100 միլիոնի հասնող վնասներ, որոնց վերաբերյալ տվյալները փոխանցել են պետական իրավասու մարմիններին, օրենքով սահմանված կարգով դրանք հետ պահանջելու նպատակով։ Մի կնարկել ենք պաշտոնատար անձանց գործողությունների հետևանքով պետությանը պատճառված վնասները նույն պաշտոնատար անձից հետ պահանջելու իրավական գործընթացը, որը պետք է ավելի բարձրացնել պաշտոնատար անձի պատասխանատվությունը, բացառեր ցանցարձակ ու սուբյեկտիվ գործելու հնարավորությունը։ Մեծացավալ ստուգումներ են կսկսել հետ պատերազմյան շրջանում շինարարության եւ պետական միջոցներով բնակելի տների վերանորոգումների քաղաքաշինության, նախարարության եւ ներդրումային հիմնադրամի կողմից բնակելի տների ձերկերման գործընթացների կապակցությամբ առանցին ամ ակնհայտ դեպքերով արդեն նշանակվել են շինարարտեխնիկական փորձակհնություններ, որոնց յեզարակացությունը ստանալուց հետո դատախալության կողմից կներկայացվեն բարձր գներով գնված անշարժ գույքերի վերաբերալ տեղեկություններն ու հետագա քայլերը։ Մեծածավալ քննություն է իրականացվել պատերազմի ժամանակ Մարդկանց եւ Գույքի տարանոմների խայտարակ փնթիության ու ամբություն դեպքերի կապակցությամբ, որոնց հետևանքով ունեցել ենք մարդկային ու նյութական կորուստներ, վեր են հանվել քաղաքպաշտպանության թերությունները, խոցելի կողմերը, որոնց պետք է շատ արագ եւ առաջկայում շտկվեն։ Ի վերջո այս ուղղությամբ նախաքննության արդեն մտնում է ավարտին լինելու են մեгаդրանքներ բարձրաստիճան պաշտոնատար անձն շերճանում, ովքեր ոչ պատշաճ են կազմակերպել այդ տարանման գործընթացը։ Նախաքանության փողում է գտնվում պատերազմի ժամանակ Արցախի հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից իրենց պարտականությունները ոչ պատշաճ կատարելու դեպքերի կապակցությամբ հարուցված քրեական գործերը, որոնցով ձերբերված տվյալների հավաստիությանը ստուգելու եւ գնահատելու քննությունը հետաքրքրող այլ հարցերը բարձելու համար Հայաստանի հանրապետության իրավապահ մարմիններին է ուղարկվել նախքին ու ներքան միջակայք բարձրաստիճան պաշտոնատար անձանց հարցակննելու վերաբերյալ իրավական օգնության միջնորդություն Որի արդյունքները ստանալուց հետո նախաքանությունը կմտնի նոր փուլ։ Մեծագույն մտահոգությունը, որ միշտ ունեցել եմ, դա նախաքանության ժողկետների ողջամտությունն էր, որը մեր ունեցած ցանրաբերմացության պայմաններում ապահովել հնարավոր չի դարձել։ Կրկին պետք է անկեղծորեն ասեմ, որ ցանրաբերմացության պատճառներից մեծել այններ, որ որքան շատ է ինքներ դրավում տարբեր գործընթացներում, որքան շատ փաստաթղթեր կամ թղթաբանակներ է ինք հտազոտում, այնքան ավելի շատ է ինք բացահայտում հանցավոր երևույթներ ան ընդունելի արարքներ։ Իմ պաշտոնավարման ողջ ընթացքում մշտապես նկատել եմ, որ փորձ է արվում ինձ ներկայացնել որպես չափազանց խիստ դատապարտումների, ձերբակալությունների կողմից կոշտ եւ չոր անձնավորություն, ոչ ճկուն քաղաքականության նրբերանգները հաշվի չառնելուք եւ այլն։ Իսկ իրականում ես համեստորեն իրականացրել եմ իմ լիազորությունները որպես գլխավոր տվյալխաշ առանց մտա մտածելու կամ մտահոգվելու թե ինչպեսի կարգիքներ են ձևավորվում ինչը կարժանանա քննադատության ինչը դժգոհության բայց եւ այնպես գիտակցում եմ որ գուցե կարելի էր ավելի, ավելի ավելին անել բայց ինչ չի հաջողվել Կա, կարելի էր ավելի մեծ սпасումներ արթարացնել բայց չի հաջողվել Հավատացեք, ես բավականին ծանր ճանապարհ եմ անցել գլխավոր դետախազի պաշտոնում, ոչինչ չեմ խնայել, արել եմ առավելագույնը իմ օրյա օբյեկտիվ ու սուբյեկտիվ բազմատիվ խնդիրների պայմաններում, բայց համոզված եմ ունեցել եմ նաև բաց թողումներ ու թերություններ, գուցե չարթարացված սպասումներ, որոնց համար ներողություն եմ խնդրում Արցախի Հանրապետության քաղաքացիներից։ Բայց հավատացած եⵖ եմ, ես դերելեմ անարաժեշտ հիմքերը փոփոխել եմ, եմ մտնոլորտն այն աստիճան, որ հետագա աշխատանքի ընթացքում հնարավոր կլինի նաև լրացնել այն, ինչը անկատար էր մնացել իմ կողմից։ Դրա համար անարաժեշտ է լինելու շարունակաբար աջակցել դատախազությանը։ Հանրային աջակցությունը, պահանջատիրությունը եւ ակտիվ ներգրավվածությունը անգնահատելի եւ արժունքը պայմանավորող նշանակություն ունի բոլոր ոլորտներում՝ այդ թվում իրավապահ համակարգում։ Ինչպես արդեն հայտնի է օրեր առաջ Արցախի Հանրապետության նախագահի կողմից ստացել եմ պետական նախարարի պարտականությունները ստանձնելու առաջարկ։ Նախքան դրա կապակցությամբ որոշում ընդունելը լսել եմ բազմաթիվ գ articles ու տեսակետներ, ոմանք սկսեցին խոսել, որ դա գլխավոր դատախազի պաշտոնից ինձ հանելու միակ ճանապարհն է։ Որոշները լծվեցին հավատումը վստահությամբ, որոշները զարմանալիորեն, բայց ինձ համարը ոչ անսպասելի օրեն լուր հետևում են անհաջողության ու տապալման ակնկալիքով։ Այս առընչությամբ ուզում եմ ուղակի հայտարարել, որ ինձ համար իմ տեսակի համար գլխավոր տվյալների պաշտոնից ավելի բարձր պաշտոն չկա ու չի կարող լինել։ Ես երբեք իմ ցարտի քնարտահայտելու խնդիր չեմ ունեցել։ Իմ պետականության առընչվող ցանկացած հարցի կապակցությամբ ունեցել եմ քշիր ունեցող խոսք եւ հնարավորություն մասնուկց գործ դատախազություն ինձ համար մի պատոհան էր որտեղից 14-րդ դատախազական աշխատանքի փորձով հետևելու տեսնել եմ ցորդադիր իշխանություն տեղի ունեցող բոլոր երևույթները սխալներն ու թերությունները բացթողումները անկարգապահության դրսևորումները կադրային քաղաքականության կողմից սխալները իրավական ճանապարով բազմաթիվ հարցեր ու խնդիրներ լուծելու անկարողությունը եւ սխալեմ համարում դրանք անզամբ լուծելու ծրաժվելը Դայս համառում եմ դավաճանություն եւ անպատասխանատվության դրսեւորում Արցախի հանրապետության եւ արցախցու նկատմամբ։ Այդ պատճառով ես ընդունել եմ առաջարկը եւ ինձ պետության համար այս ցանրագուն շրջանում պատրաստ եմ ստանձնել պետական նախարարի պարտականությունները հպարտորեն եւ Արցախի հանրապետության ու մեր բազմաչարչար ժողովրդին ծառայելու, անմնացորդ ու նվիրաբար ծառայելու, ազնվորեն ու անդավաճան ծառայելու բաժի ու համառավորության համար ամենազոր ծիրող նողված երախտիքով։ Ինչ վերաբերում է գործադիր իշխանությունում աշխատանքին ու դրա արդյունավետությանը, ապա այն լինելու է մեր բոլորի աչքի առաջ, որտեղ ժողովուրդը կլինի դատավոր, իսկ ժամանակը արդար վկա։ Հանցավորության դեմ պայքարում ես հաջողություն եմ աղթում Արցախի հանրապետության դատախազությանը եւ իրավապահ ողջ համակարգին։ Համոզված եմ, որ առաջիկայում լի ավելի է բարձրացվելու այն նշաձողը, որը սահմանվել էր վերջին տարիներին՝ իմ հերթին Պարտավորում եմ գործադիր իշխանությունում աշխատանքի ընթացքում առավելագույնս նպաստել Իրաքի պահպանող մարմնի իրա աշխատանքի արդյունավետությանը, ըստ որի հանցագործությունը, կոռուպցիան, երկրի ու հասարակության գային հիմքերը քանդող խարխլող ցանկացած երևույթ պետք է դատապարտելի ու բարձրավելի լինի բոլորիս կողմից։ Հարգելի հայրենակիցներ, ես վստահ եմ, որ մենք միասին օրինակելի հասարակակարգ եւ պետություն ենք կառուցելու, որով հպարտանալու ենք բոլորս։